կանաչ փրկությունը սիրողները թող այսօր հրճակեն, Տերը փառավորվի, ալելույա, մեր տիրոջ անունը բարձր է ամեն անուններից, մենք հրճակում ենք այս վայրում Տեր, բարձրացնում ենք քո անունը Տեր Իսուս, շնորհակալ ենք, որ ներկա ես այստեղ քո Սուրբ Հոգով, այո մենք հրճակում ենք եւ ասում ենք, դու ես մեր բեմը, դու ես մեր ապավենը, եւ մենք ցնցում ենք եւ ուրախ ենք, եւ ասում ենք, փառք լինի մեր Աստծուն Հավիթյան, ալելույա, կարող ես աղաղակել ալելույա, փառք տալ նրան, դոհանալ ամեն բանի համար, նրա մեծամեծ գործերի համար, զորավոր գործերի համար, փառք ես Տեր, շնորհակալ ենք, օրհնյալ ենք քո անունը. Jesus, oh,
Այնպես էլ իմանձը փափագում է քեզ, ով Աստված։ Իմանձը ծարավ է Աստծուն, կենթանի Աստծուն, երբ կգամ եւ նրա երեսի առաջը կերևամ։ Ամեն։ Մենք եկել ենք քո առաջ, Տեր, Աստծո Սուրբ Հոգի։ Օգնիր, որ այսօր էլ ավելի շատ ձեռքեր դեպի քեզ ուղղվեն, էլ ավելի շատ աչքեր դեպի քեզ ուղղվեն, Տեր, որովհետեւ մեր օգնությունը քեզանից է։ Սիրելի Աստված, շնորհակալ ենք, որ քո խոսքով մեզ քաջալերում ես եւ ասում. Եկեք ինձ բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Եվ մենք այսօր կարող ենք քեզ տալ մեր բեռները, մեր հոգսերը եւ մտնել քո հանգիստը, Տեր, վերցնելով քո քաղցր լուծը եւ թեթև բեռները։ Օգնիր, որ այսօր ել ավելի բացվի քո քաղցրությունը, քո հոգատարությունը, սիրելի Սուրբ Հոգի։ Էլ ավելի բացվի այստեղ ներկաներից, որ դու ես ներկա այստեղ, եւ մենք քեզ ենք պատվում եւ քո առաջ ենք։ Օգնիր, որ էլ ավելի սրտանց պաշտենք ու երկրպագենք քեզ, ալելույա։ Փառքերը քեզ, Հավիտյան։
Շնորհակալ ենք, որ ամեն ժամանակ քեզ ուսացողներին երբեք ամոթով չես թողնում։ Շնորհակալ ենք, եւ այսօր եկել ենք գոհունակ սրտերով, եւ շնորհակալ ենք, որ մեր սրտում նաեւ դրել ես Տեր գոհությունը մեր քեզ բերելու, մեր զոհաբերություններով ու ընծաներով։ Շնորհակալ ենք Աստվածս, փառք լինի քեզ, պատիվը քեզ լինի հավիտյան, եւ խնդրում ենք Տեր մեր ընծաները, մեր շնորհակալության զոհերը, որ այսօր կբերենք, ընդունելի պատարակներ լինի քո առաջ, եւ լինի սիրո պտուղ, վստահության ու հավատքի պտուղ։ Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում, եւ փառքը տալիս ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն, Տիրոջը փառք լինի հավիտյան, ամեն։ Ալելույա, Տերը շնորհակալ։ Սիրելիներս, Տերը ներկայ է այստեղ։ Պիտի միասին երգենք ու ասենք. Բարի ես Տեր ամեն ժամանակ, ես հաստատ համոզված եմ այստեղ բոլորս վստահ կարող ենք ասել, մեր Տերը բարի է, ողորմած է, նրա բարությանը չափ չկա, եւ դրա ապացույցը մենք ենք, որ այստեղ ենք, ամեն, ալելույա, եւ այսօր մեր փառաբանությունը, մեր գոհությունը միացնում ենք բազում հրեշտակների պաշտամունքին, նաև այն բոլոր սրտանց փառաբանողներին, որ ամեն լեզուներից, ազգերից պաշտում ու երկրպագում են, եւ ինչպես մենք ենք երգում, նրանք էլ ասում են, Տերը բարի է, ալելույա։ Սիրում եմ քեզ, բարությունդ վերջ չունի Տեր, ամեն օր քո ձեռքն է ինձ պահպանում, այն պահից երբ արթնանում եմ, մինչև քնեմ նորից երգելու, Դու բարի ես իմ Տեր, իմ ողջ կյանքում հավատարիմ,
ողջ կյանքում բարի ես դու աչա ամեն շնչով որ ինչ տարում ես երկելու եմ դու բարի Միաբանվել ենք որպես մեկ տուն իմ Աստված։ Շնորհակալ ենք այս հնարավորության համար։ Բարի եւ ողորմած Աստված, քո բարության չափ չկա Տեր։ Եվ քո մեծ ողորմության արդյունքն է, որ այսօր այստեղ ենք Տեր։ Քո անունով ենք եկել իմ Աստված։ Ես եկել եմ քո անունով եւ այստեղ գիտեմ շատերս եկել ենք քո անունով Տեր։ Եկել ենք քեզ հանդիպենք, եկել ենք քեզ ավելի մոտենանք, եկել ենք քեզ ավելի ճանաչենք, Տեր։
Եկել ենք նորոգվենք եւ զորանանք իմ Աստված։ Եվ ամբողջ փառքը քեզ ենք տալիս։ Հավատարիմ Աստված, օգնի որ դառնանք քո ուզածը Տեր, ինչպես դու ես հավատարիմ Տեր։ Թող մեր էության մեջ, մեր բնավորության մեջ Տեր, էլ ավելի կերտվի հավատարմությունը եւ այն էությունը, որ դու ուզում ես իմ Աստված։ Մենք քո կարիք ունենք։ Սիրելի Հայր, ամբողջ փառքը քեզ ենք տալիս։ Օգնիր, որ այս կարճ ժամանակի ընթացքում քո Սուրբ Հոգին այցելի ամեն մեկիս, Հայր, Հիսուսի անունով ենք խնդրում Տեր, եւ ամբողջ փառքը քեզ ենք տալիս Տեր։ Փառավորվի մեծ, փառավոր, պատվավոր Սուրբ անունդ, Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Օրհնյալ մեր Աստված, ամեն։ Տեր օրհնի փառաբանության խմբին, սիրելի եկեղեցի, իրար օրհնեք եւ կարող եք նստել։ Փառք Հիսուսին։ Բարի Տեր, ամեն, ամեն ժամանակ, ալելույա։ Փառքեր Աստծուն այսօրվա համար։ Կարող ենք ասել, որ սա այն օրն է, որ Տերը ստեղծեց, ամեն, Փառք Հիսուսին, եւ կյանք տվեց, որպեսզի նորից կանգնենք իր առջև եւ պաշտենք ու երկրպագենք իրեն։ Ես ուզում եմ էլ ավելի պաշտել իրեն, երկրպագել, ու հավատում եմ այստեղ հենց այդպիսի սրտեր են հավաքվել, ովքեր փափագում են ամբողջ սրտով, հոգով, ճշմարտությունով պաշտել եւ երկրպագել նրան։ Նա միակն է, ամեն։ Կարող ես ասել, որ նա միակն է, նա միակն է, չկա ուրիշ մեկը, նա միակն է, ամեն, օրհնյալ մեր Աստված։ Գոհանում եմ նաեւ սիրելի եկեղեցի քեզանից, Փառքեր Տիրոջը, եւ խնդրում եմ Սուրբ Հոգուն, որ օգնի այնինչ, որ իր խոսքի համաձայն իմ սրտում դրվել է, այն հրաշք ուսուցումների, ուրեմն ստացած հրաշք ուսուցումներից, որ մենք բոլորս ուսուցանվել ենք Փառքեր Տիրոջը, հավատում եմ բոլորի սրտում կա հետքեր, ամեն, Աստծո խոսքից, Փառք Տիրոջը, եւ այսօր պիտի բաժնեցեմ ինչ որ բան Տիրոջ անունով, եւ Աստծո հոգին օգնական լինի եւ ինձ, եւ բոլորիս։ Որպես սկիզբ ուզում եմ սկսել 2 Տիմոթեոս 4 գլուխ 5-րդ խոսքից. Բայց դու արթուն կաց, խոսքն ուղղված է ինձ, եթե դու համաձայն ես նաեւ քեզ։ Բայց դու արթուն կաց, ամեն։ Կարող ենք վկայել ու ասել, որ մենք այնպիսի ժամանակներում ենք, օրերում ենք, որ արթուն մնալու շատ կարիք ունենք, ամեն։ Փառք Տիրոջը այն հրաշք ուսուցումների համար, Աստծո կենդանի խոսքի համար, որ մեզ միշտ օգնում է արթուն զարթուն մնալու, ամեն։ Եվ Պողոս առաքյալը իր խոսքի մեջ շարունակում եւ ասում է. «Բայց դու արթուն կաց ամեն բանի մեջ նեղություններ կրելով, ավետարանի գործը գործիր, քո պաշտոնը կատարիր»։ Ալելույա, ամեն։ Փառքեր Աստծուն, հավատում եմ այստեղ շատերը գիտեն իրենք, ովքեր են Քրիստոսի մեջ, ամեն։ Եվ նրանք էլ, ովքեր դեռ չեն հասցրել ինչ-որ ձևով հասկանալ կամ բացահայտել իրենց կանչվածությունն ու կոչումը, Փառք Աստծո Սուրբ Հոգին երկրի վրա է եւ մեզ կարող է օգնել, ամեն։ Փառք Տիրոջը, սիրելի եկեղեցի, մենք շատ հրաշալի ձևով մատակարարվում ենք երկնքից, Փառք Տիրոջը, ամեն, եւ կարելի ասել բազմակողմանի Աստված մեզ կրթում եւ դասիրակում է, օրհնյալ լինի մեր Աստված։ Ժամանակը բավարար չի, որ այսպես զատելով անցնենք, բայց նրանք, ովքեր որ ունեն այդ պատիվը, հնարավորությունը Աստծո խոսքի ուսուցումները ընդունելու, վերցնելու, լսելու, վստահ եմ, որ այն սրտում վկայում են, որ այո, խոսքը բժշկում է, խոսքը օգնում է, խոսքը նորոգում է, խոսքը զորացնում է, խոսքը ազատագրում է, ամեն։ Եվ այս երկար տարիների ժամանակահատվածում այ մի ժամանակահատված, որ Աստված յուրահատուկ ձևով գործում էր յուրաքանչյուրիս կյանքում, հեշտ ժամանակներ չեն, ամեն, հատկապես նրանք, ովքեր ավելի անցել են դժվար ճանապարհով, նեղություններով, ինչ-որ բաներով, եւ մի գուցե հիմա էլ անցնում են, չի բացառվում, որովհետեւ ամեն օր ինչ-որ բան կա հաղթելու, ամեն,
քանի երկրի վրա ենք, ես այդպես եմ հասկանում, որ ինչ որ բան ունենք հաղթելու, ճեղքելու, ինչեւ որ բարի Տերով ամեն Երանի տիրոջ կամքը կատարած հասնենք մեր հաղթական ավարտին, օրհնյալ լինի մեր Աստվածը, Փառքեր տիրոջը։ Գիտեք, երբ որ խոսքն ասում է, բայց ամեն բանի մեջ, հա, պատրաստ եղիր արթուն մնալու նեղ, թեկուզ նեղություններ կրելով, մի գուցե շատերիս համար անհասկանալի կլինի, բայց ինչ պարտադիր է նեղություններ կրելը։ Ինչքան որ Աստծո խոսքին ծանոթ եմ եւ ինչքան տարիներ որ տիրոջ հետ քայլում եմ, հասկացել եմ, որ այո, երկրավոր կյանքը հեշտ չէ հոգևոր ընթացքի համար։ Ամեն նրանք, ովքեր ճանապարհ անցած մարդիկ են այստեղ եկեղեցում, վստահ են, որ համաձայն են, որ իհարկե հեշտ չէ, եւ Աստծո խոսքը փաստում է, որ ճանապարհը նեղ է։ Ամեն։ Եվ պատահական չի, որ Պողոս առաքյալը, Աստծո մարդը, քաջալերում է եւ ասում է, բայց դու արթուն կաց, ամեն բանի մեջ նեղություններ կրելով։ Եվ հետագայում ասում է, շարունակի այն պատվավոր գործը, որ Աստված քո միջոցով պիտի անի։ Համաձայն ես, օրհնյալ է այդ Աստված։ Ամեն։ Արժե նեղություններ կրել եւ Աստծո գործը անել։ Ամեն, արժե։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր հավատում եմ, Աստծո խոսքը քեզ կքաջալերի, կզորացնի, եւ մենք այսօր եւս հավատում եմ, մեր ինչ որ իրավիճակի մեջ կթողնենք վախեր, կասկածներ, հուսահատություններ, ընկճվածություն, ամեն, եւ որոշումով կկանգնենք Տիրոջ առաջ, օրհնյալ լինի մեր Աստվածը։ Գիտեք, նեղություններ ասելով դու պետք է հասկանաս, որ լինում են պահեր, որ մեր անմտության, հա, եւ կներեք այս վարիս համար հիմարության պատճառով հաճախ ընկնում ենք նեղությունների մեջ, ամեն։ Սրա մասին չի խոսում Աստվածաշունչը, բայց Աստվածաշունչը մեզ հիմքեր է տալիս, որ ճանապարհը դժվար է, բայց Քրիստոսով հաղթական է։ Դրա համար Սուրբ Գիրքն ասում է, նեղություններ կունենաս, բայց քաջասիրտ եղի։ Ամեն։ Ինչի՞, որտեվ Հիսուս Քրիստոսը հաղթել է ամեն նեղություն։ Կամ արդ, որ հաղթահարել է ինչ-որ նեղություն, փառավորվի Աստված։ Եվ եթե դու մեկնես, որ ինչ-որ բանով նորից այսօր անցնում ես, ինչ-որ դժվարությունով, խնդրով, հոգսով, չգիտեմ, տարբեր են ճանապարհները, ուզում եմ Աստծո խոսքով քաջասիրտ լինես, ամեն, որովհետև մեր Փրկիչը հաղթել է, եւ ես իրանով, եւ դու իրենով ունենք հաղթանակ, Փառքեր Տիրոջը։ Եվ կարող եմ այսօր վստահ Տիրոջ անունով ասել, սիրելի եկեղեցի, որ մեր դժվար ընթացքը տարբեր, հա, դժվարություններ, նեղություններ, հիշի, Աստված իր խոսքը ուղարկել է սոցիալի միջոցով, խոսքը վերցրել ենք, նեղությունը հաղթահարել ենք, դժվարությունը հաղթահարել ենք եւ անցել ենք առաջ, ամեն, ու Փառքեր Տիրոջը մինչեւ այստեղ հասել ենք իր ողորմությունով, օրհնյալ լինի այդ Աստվածը։ Գիտեք, բոլոր ժամանակներում, բոլոր դարերում, մինչեւ առայսօր, մինչեւ Տիրոջ գալուստը, այո, Սուրբ Գիրքը մեզ հուշում է, մեզ սովորեցնում է, որ կլինեն դժվարություններ։ Եվ չի բացառվում, որ այսօր էլ կան խնդիրներ, հոգսեր, դժվարություններ, ամեն։ Կա, չեմ կարող ասել, կա այսօր, չգիտեմ ինչ հալածանք, բայց ինչ որ հալածանքներով անցել է Աստծո տունը, ամեն։ Եվ ամբողջ Փառքը Տիրոջը, որ Տիրոջ մեծ ողորմությունն է եղել, որ քաշել է եւ Փառքեր Տիրոջը մեզ հետ հույս կապելով մինչեւ այստեղ բերել է, եւ ես հավատում եմ, որ ինքը մեզ պատրաստում է մի հրաշալի տեղ տանելու, որտեղ ոչ մի բանի պակասություն չի լինի, ասում է Աստծո խոսքը, ամեն, Փառքեր Տիրոջը։ Ես հավատում եմ, որ այն ճանապարհ, այն նեղ ճանապարհը, որ ինչ որ ձևով ես կամ դու անցել ենք կամ անցնում ենք, հավատում եմ, ունի հաղթական ավարտ Քրիստոսով, փառավոր ավարտ, ամեն։ Ուզում եմ, որ քաջալերվես, սիրելի քույրս, եղբայրս, մի գուցե ինչ-որ խնդիրներ, հոգսեր, անհանգստություններ ունես, և
Անհուսությունը ուղղակի տանում է մարդուն դեպրեսիայի։ Կներեք, այս ձևով ասեմ, որ ավելի պարզ լինի։ Ամեն տանում է անհասկանալի փակուղիների մեջ, բայց օրհնյալ է մեր Աստված, որ Աստծո կենդանի խոսքով մատակարելով մեզ հասել ենք այստեղ, եթե Աստծո հետ մնանք, ամեն, եթե իր կամքը կատարենք, եթե իր ուզածը անենք, եւ ինչպես Աստծո խոսքն է ասում, հավատարիմ է խոստացողը, նա անսուտ Աստված է, ամեն, օրհնյալ լինի մեր Աստվածը։ Գիտեք, այստեղ շատերը կան, որ անցել են տարբեր անապատներով, եւ մեր կյանքի անապատները նրա համար չեն, որ ես ու դու պարտվենք, նրա համար է, որ ես ու դու հաղթենք Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Հաղթանակը տրվում է նրան, ով որ սպասել գիտի։ Ես խնդրում եմ ինձ համար եւ նաեւ քեզ համար, սիրելի եկեղեցի, որ սովորենք սպասել Տիրոջը, ամեն, վստահելով իրեն, իսկապես վստահելով իրեն, որովհետև իրեն հուսացողը երբեք չի ամաչի, երբեք։ Օրհնյալ է մեր Աստվածը։ Հաղթանակը Տիրոջը սպասողի եւ նրա կամքը կատարողի համար է, ամեն։ Եվ պատահական չի, սիրելներ, որ իմ եւ քո կյանքի անապատները, որտեղ մենք տաշվում, թրծվում, դասիրակվում, խրատվում, ամեն, շտկվում, փոխվում, հենց այս ամենը նրա համար է, որ մենք կարողանանք դառնալ Տիրոջ ուզածը եւ անել իր կամքը եւ հավիտյան իր հետ լինել։ Սա է կարևորը իմ կյանքում եւ հավատում եմ քո կյանքում։ Վստահ եմ, այստեղ մարդիկ կան, ովքեր ուզում են անել Աստծո կամքը եւ հավիտյան Աստծո հետ լինել։ Ես ուզում եմ։ Անապատներ կան եւ միգուցե այսօր քո կյանքում էլ կա։ Բայց եկեք չվախենանք անապատից, ամեն, այլ Աստծո խոսքի միջոցով օգնենք ինքներս մեզ ու հասկանանք, որ անապատը նրա համար չի, որ Աստված մեզ ուղակի կորցնի, փչացնի, մեր կյանքում ինչ-որ կործանումներ լինեն, չէ, սիրելիներ ջան, հակառակը, անապատը նրա համար է, որ ես ու դու խոնարհվենք եւ Քրիստոսի մեջ էլ ավելի բարձրանանք, ամեն։ Եվ երկրորդ օրինացույց, երրորդ գլխում խոսքն ասում է, որ հիշիր այն բոլոր ճանապարհը, որ քո Աստված այս 40 տարում քեզ մանացեց անապատի մեջ։ Եկեք հիշենք մեր կյանքի անապատները, հիշի քո կյանքի դժվարությունները, հիշի քո կյանքի նեղությունները, խնդիրները, ու ինչպես հասանք այստեղ, իր ձեռքը բռնելով, իր խոսքից կարչելով, իրան վստահելով, ամեն։ Օրհնյալ է մեր Աստված։ Ու մենք պետք է հասկանանք, որ այդ ամենը պատահականություն չի իմ ու քո կյանքի մեջ։ Եվ հաճախ մենք լինում ենք, հայտնվում ենք ինչ որ դժվարությունների մեջ, ինչ որ անապատի մեջ։ Ուղղակի ըստ Աստծո խոսքի, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, որ ինձ եւ քեզ խոնարացնի եւ մեր սրտի մեջինը բացահայտի, ամեն։ Հիշում եք Սուրբ Գիրքը, երկրորդ օրինացույց, երրորդ գլխում շատ լավ նկարագրում է, որ իմանա մեր սրտի միջինը, թե արդյոք տարբեր իրավիճակներում ես ու դու կմնանք իրա հետ, կանենք իրա ասածը, կհնազանդվենք իրեն, կմնանք իր կամքի մեջ, այսա կարևոր է Տիրոջ համար, ամեն, օրհնյալ է մեր Աստված։ Իհարկե դժվար է, երբ դժվար է, ամեն, դժվար է։ Եվ ցավոք ոչ բոլորն են կարողանում այդ դժվարությունների եւ նեղությունների մեջ անել այն, ինչ որ Աստված ուզում է։ Կարող ենք ասել այո այդպես է, ամեն։ Հաստատ իմ կյանքում բաց թողումներ եղել է եւ միգուցե քո կյանքում էլ, բայց օրհնյալ է Աստված, օրհնյալ է Աստված, որ ինքը ողորմած է, ինքը օգնել գիտի, օրհնյալ է մեր Աստված։ Եվ օգնի, որ մենք կարողանանք հաստատուն անշարժ մնալ իրա մեջ։ Եվ այսօր կարող ենք վկայել, որ այդ անապատի ճանապարհին սովորած դասերի արդյունքում այսօր ես ու դու հասել ենք այստեղ, օրհնյալ լինի մեր Աստվածը, ամեն, օրհնյալ է մեր Տերը։ Նա չի ուզում, որ
ես ու դու պարտվենք։ Նա ուզում է, որ ես ու դու հաղթենք։ Ամեն, որովհետև ինքը հաղթող Աստված է։ Գիտեք, մեր տարբեր իրավիճակներում դու նկատած կլինես, եւ հատկապես երբ որ մենք սովորում ենք, հա, Աստծո խոսքի համեմատ դասիրակվել, խրատվել, ամեն, խրատ լսելը դժվար բան է, չէ՞, դժվար է։ Սուրբ գիրքն ասում է, ով որ խրատը լսում է, այդ պահին ուրախություն չի գալի իր սրտում։ Այդ որ մի խրատ լսողն է սկզբից թրջկոտում, ուրախանում, չկա այդպիսի բան, չէ՞, սկզբից տրտմություն է բերում խրատը, բայց խրատը ընդունողի եւ խրատի մեջ հաստատուն կանգնողի համար Աստված բարիք ունի, օրդնյալ լինի այդ Աստված։ Եվ Սուրբ գիրքն ասում է, ում սիրում եմ, նրան խրատում եմ։ Եվ այսօր ես ուզում եմ համարձակ Տիրոջ անունով ասել, ես իր խրատի արդյունքն եմ, որ այստեղ եմ։ Դու իր խրատի արդյունքն ես, որ այստեղ ես։ Օրդնյալ լինի մեր Աստվածը, ամեն, օրդնյալ է։ Եվ այդ դժվար ճանապարհին եղության մեջ մեկ էլ Աստված ինչ է անում, ուզում է խրատի, ինչպես մի մարդ իր որդուն կխրատի, այսպես է նկարագրում Աստծո խոսքը, որ ինչ լինի, սիրելներ ջան, որ ես ու դու կայանանք, որ ես ու դու դառնանք, ինչպես շատ հաճախ մենք Աստծո խոսքի միջոցով հասկացել ենք, ինչ որ Աստծո մարդը մեզ փոխանցել է, ամեն։ Ես վստահ եմ, որ Աստված ինձ ու քեզ շատ սիրում է, չկասկածենք Աստծո սիրո վրա, ամեն։ Ես քեզ քաջալերում եմ, սիրելի եկեղեցի։ Անկախ քո իրավիճակից ու անկախ քո նեղությունից, անկախ քո դժվարությունից ու անկախ քո հոգսից, ես ուզում եմ քեզ այսօր ասել, նաև ինձ, ես հաճախ գրեթե ամեն օր ինձ հիշեցնում եմ, բայց Աստված սիրում է քեզ, ամեն, Աստված սիրում է քեզ, Աստված սիրում է քեզ, եւ այդ սիրո արդյունքը ես ու դու այստեղ ենք, օրդնյալը մեր Աստվածը, ամեն։ Երբ որ մենք ընկնում ենք տարբեր խնդիրների մեջ, դժվարությունների մեջ, առաջի բանը հենց գալիս է դա, կարող էլ Աստված ինձ չի սիրում։ Հատկապես նրանք, ովքեր անցել են ծանր բաներով կամ ինչ-որ բարդ ճանապարով, գալիս է այդ միտքը, կարող էլ Աստված ինձ չի սիրում։ Չէ, Աստված սիրում է, Աստված սիրում է, որովհետև Աստված սեր է, օրդնյալ լինի մեր Աստվածը։ Երեմիա 31-ի 3-ում ասվում է, հերվանց է երևացել ինձ Տերը, թե հավիտենական սիրով սիրել եմ քեզ, դրա համար քաշեցի քեզ ողորմությունով, ալելույա, ամեն, կարող ես ասել, ինձ Տերը քաշել է իր ողորմությունով, ամեն, ինձ Տերը քաշել է, եթե ինքը չքաշեր, ես այսօր կորած կլինեի, ես չգիտեմ որտեղ կլինեի, նույնը միգուցե դու, եւ նեղությունն ու դժվարությունը, մեր կյանքի անապատները չեն ասում նրա մասին, որ Աստված լքել է մեզ, ամեն, Սուրբ գիրքն ասում է, ինչ որ ժամանակ կարող է քեզ թողեմ, ամեն, փոխաբերական իմաստով, սիրելներ ջան, որտև նրա աչքերը հսկում են իր զավակներին, ամեն, եւ Սուրբ գիրքն ասում է, որ մեր մազերը հաշված են, նա գիտի մեր մազերի քանակը, թիվը, դուք պատկերացնում եք ինչքան կարևոր են ես եւ դու իր համար, որ ինքը գիտի մեր մազերի թիվը, քանակը, եւ մեզ մնում է ինչ անել, մնալ իր կամքի մեջ, մնալ իր խոսքի մեջ, եւ ինչպես Սուրբ գիրքն ասում է, որ հենց այնպես չենք օկյանքի դժվարություններն ու նեղությունները, եթե մնաս Աստծո կամքի մեջ, եթե մնաս իր խոսքի մեջ, Տերը խոստանում է, որ ինձ ու քեզ մի հատ լավ երկիր է տանելու, ամեն, Եվրոպայից լավ, Միացյալ Նահանգներից լավ, լավ երկիր, որտեղ գրված է խոսքում, ոչ մի բանի պակասություն չես ունենա, ով է ուզում հասնի այդ լավ երկիրը, ես ուզում եմ, եւ արժե այն նեղությունները, այն դժվարությունները, որոնք թույլատրվում ա Տիրոջ կողմից, արժի որ անցնենք ու պատվով անցնենք, ամեն, որովհետև Աստծո նպատակը ինձ ու քեզ տեղ հասցնելն ա։ Եվ գնանք երրորդ թագավորած, սիրելիներ ջան, 19-րդ գլուխ, մի պատմություն կա Եղիայի հետ կապված, Եղիա Մարգարեի հետ մի պատմություն կա,
Նրանք ովքեր որ Աստծո խոսքը լավ ուսումնասիրել են, տեղյակ են, որ Աստծո մեծ մարդիկ, Աստծո լուրջ մարդիկ, ինչ որ ճանապարներով անցած մարդիկ են։ Ամեն։ Եթե խոսեցնես իրենց կամ նայում ես ավետարանով, ավելի շատ դժվարությունների մասին է խոսվում, քան լայն, հա, ուրախալի բաների մասին։ Հասկանում եք ինչի մասին է խոսքս։ Ամեն։ Եվ հին կտակարանում, եւ նոր կտակարանում, մենք տեսնում ենք Աստծո մարդիկ ինչպիսի դժվար ճանապարով անցել են Աստծո հետ միասին, որպիսի կատարվի Տիրոջ կամքը։ Հիմա միգուցե այստեղ ինչ որ մեկը մտածի, մենակ դժվարությունով չես իրելիս։ Դա ինչ որ ժամանակ է։ Դա ժամանակավոր ժամանակ է։ Սուրբ Գիրքն ասում է, քո կյանքի նեղությունները ժամանակավոր են։ Եթե դու այսօր ինչ որ նեղության մեջ ես, հիշի դա ժամանակավորը։ Մի օր ավարտվելու է, լուծում կլինի, եթե լինենք իր հետ։ Ամեն, եթե մնանք իր խոսքի մեջ, օրդնյալ լինի մեր Աստվածը։ Եվ 19-րդ գլխում 3-րդ թագավորած, սիրելներ ջան, բառացի ասեմ ու կանցնեմ կոնկրետ համարներին։ Ասվում է, որ Եղիան մարգարեն նեղության մեջ էր։ Նայում ես մարգարե մարդը, Աստծո մարդ, բայց նեղության մեջ էր։ Դժվարության մեջ էր, խնդրի մեջ։ Եվ եկեք կարդանք 19-րդ գլուխ 3-րդ խոսքից մինչև ուրեմն 8-րդ խոսքը։ Ուրեմն գրված է. Եվ այս բանը տեսնելով վեր կացավ գնաց իր անձը ազատելու համար և հասավ Հուդայի Բերսաբեն։ Եվ իր պատանին թողեց այնտեղ։ Բայց ինքը մեկ օրվա ճանապարհ գնաց անապատումը և եկավ մի գիհի տակին նստեց և սրտանց ուզեց, որ մեռնի և ասեց։ Պատկերացնու եք ինչ դժվար էր Եղիայի վիճակը։ Չգիտեմ քո կյանքում եղել է տենց իրավիճակ, որ դու ասես սրտանց ուզում եմ մեռնեմ։ Կարող ես չբարձրաձայնել քո ներսում։ Ինչքան ծանր էր վիճակը, որ մարգարեն փախավ ու ասեց ուզում եմ մեռնեմ, ապրելս չի գալիս։ Վստահ եմ այստեղ շատերը ունեցել են նման ընթացք։ Արդեն բավական է, ով Տեր, իմ հոգին առ, որովհետև ես իմ հայրերիցը լավ չեմ։ Եվ պարկեց և քնեց մի գիհի տակին։ Եվ ահա մեկ հրեշտակ նրան դիպավ և ասեց նրան, վեր կաց, կեր։ Եվ Եղիան մտիկ տվեց և ահա նրա գլխի կողմին մի քարի վրա թխած նկանակ և մի կուժ ջուր կար։ Եվ նա կերավ և խմեց, և դարձյալ քնեց։ Եվ Տիրոջ հրեշտակը դարձյալ եկավ, և նրան դիպավ և ասեց, վեր կաց, կեր, որովհետև ճանապարհդ շատ է քեզ համար։ Եվ նա վեր կացավ և կերավ ու խմեց, և այն կերակուրի զորությունովը գնաց 40 օր և 40 գիշեր, մինչև Աստծո Քորեբ սարը։ Հիմա կասես Երանի Եղիային, հրեշտակը կերակրում էր իրան։ Դու էլ ես երանելի, ես էլ եմ երանելի, որ մինչև այստեղ հասել ենք իրա ողորմությունով, ամեն։ Շատ խորություն կա սիրելներ Աստծո խոսքի մեջ։ Եվ տեսնում ենք, որ Եղիան, որ ինչ-որ խնդիր ուներ ու փախել էր Հեզաբելի երեսից, դուք հետո կկարդաք ամբողջ 19-րդ գլուխը իր անձը փրկելու համար, հա, խնդրից, ուրեմն, այդ դժվարության միջից դուրս գալու համար, և պատկերացրեք այդ նեղությունից ինչքան ուժասպառ կլինի մարդը, հա, հեչ եղել է, որ քո նեղությունից ուժասպառ լինես, իմ կյանքում շատ է եղել, որ էլ ուժ չունես։ Եվ ուժասպառ եղած Եղիան ինչ պետք է անի։ Պետք է քնի էլի։ Եվ ինչի՞ էլ զգացել ոնց է քնել։ Հա, լինում է, չէ՞, որ այնքան նեղված ես, այնքան ընկճված ես, այնքան հուսահատ ես, որ չես էլ զգում ոնց քունը տարավ ու քնեցիր։ Եվ այնքան վատ էր, որ ասում էր, Տեր, իմ հոգին վերցրու էլի։ Բայց հո Տերը գերիմաստուն Աստված է, ամեն։ Եթե Աստված մեկի հետ գործ ունի, ինքը ուրիշ կերպ է մտածում, ամեն։ Եվ եթե դու մեկն ես, որ քո նեղությունների ու դժվարությունների մեջ ինչ-որ բաներ ես ասել, ես էլ եմ ասել առանց հասկանալու, ուզում եմ ասեմ, ինչ լավ է, որ Աստված մեր խելքին չի, չէ։ Օրդնյալ լինի մեր Աստվածը։
Եվ ասում է պարկեց ու այդ գիհի տակին քնեց, գիհին սիրելներ ջան, փոքր ծառը, եւ իրանից ստանում են համեմունքներ։ Քնեց։ Եվ հրեշտակը այցելում է, հա, զարթնեցնում է, ասում է, վերկաց հացկեր։ Նկատում եք, որ Աստված ոնց է հոգտանում իր ծառաների համար ամեն։ Կարող ես հիշել քո կյանքի շատ-շատ օրեր, ամեն, մինչև այսօր, որ Տերը հոգ է տանում, նեղության մեջ, դժվարության մեջ, խնդրի մեջ, հոգսի մեջ, ամեն, օրհնյալ է մեր Աստված, փառքերը իրան լինի հավիտյան, ամեն, շնորհակալ ենք Տիրոջը, Դավիթի նման կարող ենք ասել, շատ նեղություններ ունեցանք, բայց ամեն նեղությունից ազատողը Տերն է, բայց Տերը ազատեց ամեն նեղությունից, ամեն, օրհնյալ լինի մեր Աստված, սիրելի եկեղեցի, փառքեր Տիրոջը։ Եվ տեսնում ենք հրեշտակը հոգ է տանում Աստծո մարդու համար, փառք Տիրոջը, եւ գրված է, որ նա վեր կացավ ու կերավ եւ խմեց այն կերակուրի զորությունովը, ամեն, սիրելի եկեղեցի, Աստծո խոսքի զորությունն է, որ ես ու դու այստեղ ենք, ամեն, փառքեր Տիրոջը, եւ շնորհակալ ենք այն կերակուրի համար, որ ինձ ու քեզ մատակարարվում է, ամեն, կարևոր է, որ դու կերակրվես այն կերակուրով, որ Աստված հենց քեզ է ուղարկել, ամեն, որ զորանաս, դու կարող ես 24 ժամ ինչ-որ կերակուր ուտել, բայց չզորանաս, ուղակի ուտես, ու բացարձակ չգա Սուրբ Հոգու զորությունը, ինձ թվում է հասկանում են ինձ հոգևոր մարդիկ, ամեն, եւ գրված է, որ կերակուրի զորությունով գնաց 40 օր ու 40 գիշեր մինչև Աստծո Քորեբ Սարը, Քորեբ թարգմանաբար նշանակում է ավերակ, կզարմանաս, լավ, մի կարգին տեղ չկար, որ Աստված ուղորդեր Մարգարեին Աստծո մարդուն, Աստված գիտի ինչ է անում իմ ու քո կյանքում, ամեն, սիրելներ, Աստված շատ լավ գիտի ինձ ու քեզ ինչ է պետք մեր բոլոր իրավիճակների մեջ, ու շատ կարևոր է, որ մենք անենք այնպես, ինչպես ինքը իր խոսքի համաձայն մեզ սովորեցնում է, ամեն, շատ կարևոր է, թող այսօրվանից ինձ ու քեզ համար մեր սրտերում մի նոր որոշում բարձրանա, որ Տեր, ես մեկ այլ հեղինակությամբ, մեկ այլ սրտի պատկառանքով, երկյուղացությամբ պիտի մոտենամ քո կենդանի խոսքին, ամեն, այն խոսքին, որ դու ինձ մատակարարում ես, այն խոսքին, որ դու ուղարկում ես երկնքի, որ ինձ զորացնի, որ ինձ տեղ հասցնի, օրհնյալ լինի մեր Աստվածը։ Եվ երբ որ Եղիան գնաց Քորեբ Սար, այդտեղ Աստված խոսեց Եղիայի հետ։ Ես ուզում եմ այսօր քեզ ասել Տիրոջ անունով, Աստված կարող է խոսել քո ավերակի մեջ, եթե ինչ-որ կերպերով, ինչ-որ իրավիճակների բերումով իմ ու քո կյանքում կա ավերակ, ուզում եմ, որ քաջալերվենք ես և դու, Աստված խոսել գիտի այդ ավերակի մեջ, ամեն, Աստված խոսել գիտի, և Տերը օգնի, որ բաց լինի իմ ականջը և քո ականջը Աստծո ձայնին, ամեն, իրավիճակներ կա, որ մենք գլուխը կորցնելու աստիճան հուսահատության մեջ ենք ընկնում, ասա, որ այդպիսի բան կա, և Եղիան հենց այդ իրավիճակում էր, բայց Աստված զորացրեց նրան, ամեն, ու ես հավատում եմ կողքից էլ երևի հրեշտակը, դա իմ կարծիքն է, սիրելներ ջան, ասում էր լավ կլինի, Եղիա, լավ կլինի, ուզում եմ քեզ ասել, ինչ իրավիճակի մեջ ես դու այսօր, ինչ խնդիրներ ունես, Տիրոջը վստահի, լավ կլինի, լավ կլինի, ամեն, նա հավատարիմ Աստվածը, և գիտեք, Եղիան, վերցնելով Աստծո խոսքը, արեց այնպես, ինչպես որ Աստված ասել էր, օրհնյալ լինի այդ Աստված, Աստված է ուժեղացնողն ու զորացնողը, ամեն, մեր ցանկացած իրավիճակի մեջ, և ինչքան օրհնյալ է մեր Տերը, սիրելիներ ջան, որ չթողեց, չէ, հեչ եղել է, որ քեզ թողի Տերը, չի թողել, ինձ էլ չի թողել,
Եվ ես ուզում եմ, որ այսօրվանից մեր ներսում բարձրանա այդ կարևոր որոշումը, որ ինչ իրավիճակ ուզում ա լինի, ես պիտի ամուր բռնեմ իրա ձեռքը, ամեն, որտև միայն իրանով կա հաղթանակ, օրդնյալ լինի մեր Աստվածը, ալելույա։ Բոլորս շատ ծանոթ ենք հոբի գրքին, ամեն, եւ գիտեք, մի հետաքրքիր նպատակ եմ հայտնաբերել, հոբի չորրորդ գլխում մի հատված կա, որտեղ շատ հետաքրքիր ձևով Աստված խոսում է հոբի բարեկամի միջոցով։ Գիտեք, նրանք ինչ-որ բաներով, ովքեր որ ինչ-որ բաներով չեն անցել, հատկապես երիտասարդ սերունդը, մի գուցե ինձ այսօր այդքան լավ չհասկանա, բայց վստահ եմ այստեղ շատ շատերը ինչ-որ ճանապարհ անցել են Աստծով, ամեն։ Եվ Աստծո նպատակը ոչ թե մեր դժվարության մեջ մենք թուլացած մնանք, նեղված մնանք, ընկած մնանք, պարտված մնանք, չէ, հակառակը, Աստծո նպատակը, որ մենք ուժեղանանք ու շատերին ուժովացնենք, ամեն, զորանանք ու շատերին զորացնենք, մի թե ես չի ուզում Աստված իմ ու քո կյանքում։ Եվ տեսեք, հոբի չորրորդ գլխում, առաջին խոսքից ուզում եմ ընթերցել մինչև 7-րդ խոսքը, գրված է, այն ժամանակ Եղիպաս թեմանացին պատասխանելով ասեց, նա հոբի բարեկամն էր, թե որ փորձենք քեզ մեկ խոսք ասելու, կդժվարանաս, և ով է կարող ինքն իրեն զսպել, որ չխոսի։ Ինչ էր այդպես ասում հոբի բարեկամը, որտև հոբը գանգատում էր, բողոք կար հոբի սրտում, նա գանգատվում էր, գանգատվում է, որ իր ծանր կորուստի պատճառով կորցրել է իր խաղաղությունը, կորցրել է ամեն բան, կորցրել է, բայց գանգատվելու իրավունք ուներ, չէ, թե չէ, ուներ, ուներ, բայց տեսեք, Աստծո ճանապարհները մեր ճանապարհները չեն, ամեն, նրա խորհուրդները մեր խորհուրդները չեն, սիրելներ ջան, եւ գրված է, որ այդ բարեկամը շարունակում է խոսել ու ասում է, ահա դու շատերին ես խրատել և տկար ձեռքերը զորացրել, սասանողին կանգնեցրել են քո խոսքերը և ծրած սունկերը դուն կազդուրել ես, բայց հիմա որ քեզ է պատահել, դժվարանում ես, քեզ դիպավ և դու վրդովում ես։ Ինչքան մարդու ես քաջալերել, ինչքան մարդու ես օգնել, ինչքան մարդու ձեռքեր ես բարձրացրել, բայց եթե որ հանկարծ հայտնվում ենք մի իրավիճակի մեջ, մենք ինքներս չենք կարողանում մեզ օգնել, բայց շատ կարևոր է, որ կարողանանք ինքներս մեզ օգնել իր խոսքով, ամեն, իր կենթանի խոսքով, օրդնյալ լինի այդ Աստվածը։ Եվ եթե որ կարդում ենք հոբի գիրքը, տեսնում ենք, որ իսկապես հոբը կանգնած է եղել ընտանիքի համար, շատերի համար, եթե այդպես չլիներ, խոսքը չէր ասի, բայց շատերին դու ես քաջալերը, ամեն, ես չգիտեմ հիմա դու ինչ կարգավիճակում ես, եւ դու մտածում ես մեկը լինի հիմա ինձ քաջալերի զորացնի, բայց ես ուզում եմ Տիրոջ անունով քեզ ասել, հիմա օրեր ա եկել, որ Աստված ուզում ա քեզ զորացնի, քաջալերի բարձրացնի, որ դու կարողանաս շատերին զորացնես, քաջալերես, օգնես, որ Աստծո կամքը կատարենք, ամեն, սա է Աստված ուզում ինձանից ու քեզանից, սիրելի եկեղեցի։ Եթե մեկը մխիթարված չի, ինչպես կարա մխիթարի ինչ-որ մեկին, չի կարող, ուրեմն պիտի մխիթարված լինի, որ կարողանա դիմացինին մխիթարել, ամեն։ Միթե քո երկյուղացությունը չի քո հույսը, և քո ճանապարհների կատարելությունը քո ակնկալությունը։ Հիշիր թե, որ անմեղն է կորել, և որտեղ են արդարները բնաջինջ եղել։ Երբ որ մեր կյանքում կան դժվարություններ, մենք պետք է չմոռանանք, որ Աստված մեզ հետ է, ամեն, մի մոռացի, որ Աստված քո հետ է, մի մոռացի, քո ցանկացած իրավիճակի մեջ, քո ցանկացած խնդրի մեջ, քո ցանկացած նեղության մեջ, մի մոռացի, հիշի, հիշի, երբ արդարը բնաջինջ եղել, ամեն, հասկանում եք, Աստծո զավակը, որ փնտրում է Տիրոջ կամքը, Տիրոջ երեսը, Տիրոջ արդարությունը,
Երբ Սուրբ Գիրքն ասում է, Սուրբ Գիրքն ասում է, որ արդարը հավատքից կապրի, ամեն, եւ հոբի բարեկամը հոբին կարծես ասենց զարթնացնի, որ մի հատ հիշի դու ով ես եղել, ամեն, եկեք հիշենք, եւ որ անցել ենք տարբեր դժվարություններով ու նեղություններով, հետ նայի, ո՞նց ես հաղթել, ամեն, ինչպես ես հաղթել, ինչպես ես հասել այստեղ, թե դու, թե ես, այդ նույն Աստվածը, ամեն, այսօր էլ կարող է ինձ ու քեզ զորացնել, ասում ա զորացի, որովհետև իմ հոգին քո մեջ ա բնակվում, կան այստեղ վկայողներ, որ Աստծո հոգին իրա մեջ ա, ալելույա, եթե Տիրոջ հոգին մեր մեջ ա, ավելի զորավոր ա, քան դրսի ինչ-որ բան, ամեն, օրհնյալ լինի այդ Աստված, եւ տեսնում ենք, երբ որ կարդում ենք հոբի գիրքը, արդարացնող բաներ շատ կա, բայց միակ ճշմարտությունը դա Աստծո խոսքն է, ամեն, եւ շատ կարեւոր ա, ես ու դու այսօր Աստծո խոսքին ասենք այո եւ ամեն, ամեն, որովհետեւ Տերը ուզում ա, որ իմ անապատը ծաղկի, որ քո անապատը ծաղկի, նա ինձ փրկելու ա, ամեն, օրհնյալ ա մեր Աստվածը. Եթե անցնում ես նեղությունով, իմացի, կա մեկը, որ քեզ փրկելու ա, ու հենց այսօր, ամեն, ինքը քեզ շատ մոտ ա, օրհնյալ ա մեր Աստված. Հավատքով ընդունենք, այն ինչ որ Աստված խոսում ա իմ ու քո անապատի վրա, ամեն, ուրիշ բան մի ընդունի, այն խոսքը, որ Աստված հենց ինձ ու քեզ ա տալիս, այդ խոսքը ընդունի, ու կտեսնես, որ անապատը ծաղկում ա. Եվ եթե դեռ քո մտածելակերպի մեջ կա բաներ, ա դե բան չի փոխվել, չի փոխվում, չի լինում, չգիտեմ, գնա Տիրոջ առաջ, ամեն, որովհետև այն կերակուրը, որ ուղարկված է հենց ինձ ու քեզ համար, իմ ու քո պատճառով, այդ կերակուրը փոխում եւ զորացնում ա մեզ, ամեն, ինձ զորացնում ա, օրհնյալ այդ Աստված, եւ թող այսօր շատ թուլացած ձեռքեր ու ժովանան, թուլացած սրտեր ու ժովանան, դողդոջուն ծնկերը զորանան, ամեն, ինչի, որտեւ մեզ շատերը սպասում են, սպասում են. Ես երբ որ գնում եմ Եռաբլուր, վստահ եմ, ինձ շատերը սպասում. Օրհնյալ լինի մեր Աստվածը, եկեք կանգնենք Տիրոջ առաջ. Մեր Տերը բարի է, ամեն. Նեղություններ շատ կլինեն, քաջասիր տեղի, արդարություն ես փնտրում, չկա, այս երկրի վրա չկա, փնտրենք Տիրոջը, իրա արդարությունը, ամեն. Մենք բավականին թրծված ենք այս առումով, փառք Տիրոջը, օրհնյալ լինի այդ Աստված, մենք բավականին տաշված ենք սիրելի Աստծո տուն, ամեն. Անձի հետ կապված, բնավորության գծերի հետ կապված, չեմ ասում 100% անոց ենք, ոչ, բայց բավականին ճանապարհ ենք անցել, անցել ենք մեր անապատի ճանապարհը, ու դեռ եթե քո կյանքում ինչ-որ բան դեռ մնացել ա, իմ կյանքում մնացել ա, Աստված այսօր խոսք ա ուղարկել ինձ ու քեզ, կարող ես սրտանց Տիրոջը տալ քո ձեռքը եւ ասել, ուժովացրու ինձ, զորացրու ինձ, հալելույա, օրհնյալ լինի քո անունը մեր Աստված, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք, դու հավատար իմ Աստված ես, դու միակն ես իմ Աստված, դու անփոփոխ Աստված ես Տեր, ես բարձրացնում եմ իմ ձեռքը քեզ Տեր, միաբանային Աստծո զավակներին, ովքեր սրտանց այո եւ ամեն են ասում քո կենդանի խոսքին Տեր, մենք առանց քեզ ոչինչ ենք Տեր, ես առանց քեզ ոչինչ եմ Տեր, եւ ես քո կարիք ունեմ, ես քո կարիք ունեմ Տեր,
Ահա ես իմ Աստված, ահա քո զավակները Տեր, եւ մենք հոժար ենք, ես հոժար եմ Տեր, որ քո կամքը կատարենք Տեր, որ քո ասածը անենք, որ քո ուզածը լինի իմ Աստված, որովհետեւ դու միակ հավատարիմ Աստվածն ես, եւ հիմա խնդրում ենք Տեր, մեր նեղությունների եւ դժվարությունների մեջ, մեր խնդիրների եւ հոգսերի մեջ, Տեր, ուժովացրու մեր ձեռքերը, զորացրու մեր ձեռքերը, մեր թուլացած սրտերը ուժովացրու իմ Աստված, որպիսի կարողանանք իմ Տեր, անենք այն ինչ որ դու ուզում ես, Տեր, որովհետեւ դու հույս ունես մեզ հետ, դու ծրագիր ունես քո տան մեջ, Տեր, եւ ես ամբողջ սրտով ասում եմ, այո եւ ամեն, թող կատարվի քո կամքը, թող կատարվի քո կամքը, ես հոժար եմ, եւ այստեղ սրտեր կան, որ հոժար են, Տեր իմ Աստված, սրտանց օրհնում ենք քո անունը, Տեր, սրտանց օրհնում ենք, Տեր, պաշտում ու երկրպագում ենք քեզ, Տեր, պաշտում ու երկրպագում ենք, թող մեր օրհնաբանության վրա ավելանա օրհնաբանություն դեպի քեզ, Տեր, թող այն ձեռքերը, որ այս ժամանակահատվածում տկար էին, հիմա զորացած վեր բարձրանան եւ պաշտեն ու երկրպագեն քեզ, Տեր, որովհետեւ դու միակ Աստվածն ես, միակ Աստվածը, եւ մենք ամբողջ փառքը քեզ ենք տալիս, բարձրացնում ենք պատիվը, փառքը միակ Աստծուն, փառավորվի Հայր, փառավորվի Հայր, Հավիտյանս Հավիտենից, եւ քո տունը ասեց ամեն. Եկեղեցի, կարող ենք միասին հրճակել մեզ համար, մեր ընտանիքների եկեղեցու և երկրի համար հրճակելու ասել, Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, որ հոգ է տանում ինձ համար ամեն վարգյա և մեզ համար, կողքիներիդ էլ կարող ես ասել, Տերը հոգում է կարիքներդ, Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, որ հոգ է տանում ինձ համար ամեն վարգյան, Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, որ հոգ է տանում ինձ համար, ալելույա, Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, որ հոգ է տանում ինձ համար, ամեն վարգյան, Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է, որ հոգ է տանում ինձ համար, Տերը հոգում է կարիքներս, իր մեծ օրության և փառքիրիության, նա փայլում է ինձ վրա և հոգում է անդադար, նա հոգ է տանում ինձ համար, ամեն վարգյան, նա հոգ է տանում ինձ համար, Տերը հոգում է կարիքներս, Տերը հոգում է կարիքներս, իր մեծ օրության և փառքիրիության, նա փայլում է ինձ վրա և հոգում է անդադար, նա հոգ է տանում ինձ համար, ամեն վարգյան, նա հոգ է տանում ինձ համար, ամեն, նա հոգ է տանում ինձ համար, ամեն վարգյան, նա հոգ է տանում